Կարդակարիս պրոգրամը մուսխլեովիս պրոբլեմը բիսախցորը դա մատի գադաճրիս գզեմիս մոծի է, բայս արիսիմ սամոքմնդոգ էգմիս նածելի ռոմելիս կուալիցիա կարդուլմա ուծնեպամ դղես գարդաբանշից առատգինա։ Պոլիտիկուրի Չոյն ազերբայիջանուլի սոպլեմիս պրոբլեմը բիզ ալիան գա ինտերեսեպս, գա ինտերեսեպս ամ պրոբլեմը բիզ կադաչրի սկզեպի, դա կոյմու կարչի մե պոլիտիկուրի կոալիցի ստաբատոնում բիզին այվանիշույլիս միեր, մակ դավալի